Stefan'ı tanıyorlar ya, sen kimlerdin havaktan kimsin? Ah, okay. Tamam. Acem Hasan nerede? Ha. Ha, de asan tersi boter yaptım ne? Yani ki yani girke uzunak tapayım var ucu olsun tam puanım ne? Bitcoin ya sporcelim Hayastan'ın iki yeka patlısın Hayastan'ı hep kırkaça banka. Yep. Yep bana ben daha verim mi? Değil mi? Bana bir tane çizgiye puanı çarşıya kırtar ki çırak verirse ben puan çeyim var mı? Ya da bu fizik apış çeyim var sanırım ki ambokça binanın. Hepe puanın istekhanı hemen sen kararım var. Anın. Բայց ես ասում եմ, էլի կարելի է լավ հաղորդումներ անել։ Դամա որ մենակ չնեմ, կարելի անել, իհարկե Ստեփանի նման չէ, բայց կարելի է այդպեսի հաղորդումներ անել, բայց մենակ եմ, որ մարդ չի նում է հաղորդում անես, ասենք Ստեփանը մենակ կարա 48 ժամ անընդհատ հաղորդում անի, 48 սերիա դնի, Ve eti Luis Wordi havuzunları artadırmışım ve Luis Wordi inanılmışan kantinle. Açınca bana birçok artadırmışım çıktı Luis Wordi Anka hamının için. Bana kılısağına kıçanım var. Regular naim mi? Bak kıçanım var. Ve eti vaktiyon bana çift olsun. Bana aten daha sen akıl bana çoğutalım bana namın. Aten karar verirsiniz. Çok müteşim sarılmaktan bilir. Bak eti sepakan artadırmışım çıktı. Yani Բոլորներ կարող ենք ներել այս ինֆորմացիան, եթե իրանք պետք կալու։ Իսկ երբ որ դու ես արտադրում, դու ես մի տարի, դու ես քեզ տարի դու զմանանում, այդ ժամանակ արդեն ուրիշ է։ Այսինքն նայ, մինչև հիմա մարդիկ կոնտակտի մեջ են ընկնում, այսի արդեն հաղորդում կան, էլի որ արդեն պատմում։ Մարդիկ կոնտակտի մեջ են ընկնում, շատերը կարծում են, որ Ստեփանը կենթանի է դեռ։ Հրեն նոր է, էլի տեսել։ Իրանք թվում է նոր է։ Սկսում են նայել, սկսում են գրել։ Մի մասը հլը կոնտակտի մեջ է, որոշում է գրել։ Այսինքն գնում է, ուղղակի այն տարբերության, որ իրանք եթե Ստեփանը կենթանիներ, ասենք ինձ գրքն է, կմիան նայեմ, բան կանեմ, եւ այլն, ես նույնիսկ մարդիկ ոչ են ճաշում, փորձում ես կապի դրսես, չես կարող, որովհետեւ այդ բանը չկա, էլի շարունակական հաղորդումները բաները, թե չեն ճանաչում շատ։ Հա, իսկ Ստեփանի մոտ էլի հաջողվում են, միատ այն բանի պատճառով, որ դե խարիզմ կար, հետո ընդհանում է, էլի մի շորտին շոր աշխատում է, այդ պրոցեսները կարում։ Հիմա ասենց դանդաղ պրոցեսում է կարում, իսկ որ էլի ասեն, արխիվներից են բանը գնում, մեկ-մեկ ոս պատահում է, նարձում է, եկավ նրնված մանկյուրնություն ճախում, ձելավ գնահաս, ասենց էլի, բաներ են կանում, չի ստացվում նրանց, ինչ որ առաջ է, բայց այդ պոտենցիալը կա, որ ստացվում, ես չի, որ չենք կարող անել, ուղղակի քթիրը բան է, էլի, ես եմ ասել, չենք ստացվում, մինչև մեր ստեփանը քթի է անում։ Ես որոշել եմ, որ ասա, ես էլ ժամանակավոր դերեր եմ, նոր նյութերը ո՞նց է, որ դրել է, ինքը արխիվում դրել է, մենք չենք իմացել այդ արխիվը, եւ պատահաբար լրի մտքովս է չէր անցել ես, ճիշտ ասած, մանը մեկ էլ Ամերիկայի արխիվում ընդդեմ բան կա, որ հաղորդումներ կան, որոնք ինչ-որ կոմպյուտերի մեջ ջնջվել են, չնայած ես էլ ունեմ այն բանի մոտ կան, ռազմիկի մոտ իր ընդին օպերատորը, բայց այնի ուրիշ արխիվ է, և ինքը հենց չի հասցրել դնի, մի մասը դրել է, մի մասը չի դրել, և այլն։
հիմա բանը, բայց ինչ եղա, որ այս արխիվը ինքը արխիվա սարքել առանց ինտերնետում։ Եվ դրա մասին ասել թե ես չգիտեի։ Հա, հանգարցակի մի տարի հետո հայտնաբերվեց այդ քիչ։ Ես մեր մատնակիցներից մեկը, մեր մատնակիցներից մեկի համար է, բայց որ ինքը քանի չի ուզում, ես չեմ ասի ում համար է եղել, այտենց հայտնաբերվեց, ինձի ցույց տվեցին, հա, տվեցին այդ արխիվը, և ես հիմա այտենց հատուկ եմ ձեզի կդնեմ այդ հաղորդումները, որը որ չենք բան արել։ Որը 96-ի արխիվն է, այն ֆոնդը։ 96-ին էլ կա։ Չէ, 96-ին չի, հաղորդում չի եղել 96-ին, 2006-ին 7-ին է, 96-ին շատին է, 6-ին 7-ին ամբենին։ Ասը 96-ին, 2006-ին, 6-ին։ Ա, 6-ին է, մեջտեղներն է, լիկը կա արխիվ, այսինքն այդտեղ չկա ամբենին, չէ։ Ընկերոջներ կա, ինտերնետ հաղորդումներ կա, նույնիսկ ես չեմ տեսել։ Հա, մի քանի հաղորդում կա։ Ուրիշ աշխարհ ու ցածս, ո՞ւմ արխիվը։ 6-ը 7-ը չկա համարյա։ Ինչո՞վ ասա, որ ասա։ Հա, որովհետև լույս աշխարհի արխիվը, լույս աշխարհի ինտերնետային տարբերակը եղել է ուրիշ։ 8-ից առաջ եղել է, այն ժամանակ, երբ որ իրանում սրբի աուտային բաժին է եղել, դրանից հետո ինքը արդեն ինտերնետով ա եղել։ Ինչո՞վ է եղել, այն AMG-ի AMG-ի տալիքը։ Եթե դրա արխիվը իրա մոտ ա եղել, այսինքն օպերատորի մոտ ա եղել, տելևիզիայում ա եղել, եւ այլն, այս հատիկեն դրված ա եղել, այնպես չի եղել։ Պարտականում։ Եվ հիմա բան է, հիմա վերջին հաղորդումները ոչ է, այդ արխիվից է, կա շատերը, որ չեք տեսել, օրինակ ես վերջինը հետաքրքրեց, ոնց է հիմիկ կա համար արվում է, պապական ընդավրեն, դրեց։ Մենսը, հեմի։ Միքրոֆոնը անջատեք, որ դեպի չունեք։ Այս ուսնովա։ Այսինքն, հա, սիրո ամուկը պրտով, այսինքն խշոց է մոտ բաները։ Ահա։ Շատ լավ, ուրեմն եկեք սենց անենք, հիմա ես ճիշտ ասած մի քիչ ոտս կախեմ գցում, որ Բեկտաշյանն էլ միանա, որտեղ ինքը բանն էլ, ինձ մի անգամ իր այդ հաղորդում են կարել, Ստեփանի չեմ պատմել, ձեզ Ստեփանի Մաղվանի 45-ին իր մասին ես Բեկտաշյան հաղորդում կարել, արեցինք այդ հաղորդումը, դրեցի ձայնագրվել, սկսեց քաշել համբյուտերում մեջ, Եկել են նանում չեմ գտնում, հետագայում գտա ես այդ հաղորդումը, ահա գոլել է կոմպյուտերում, մանում գալ չեմ գտնում, որ դա գցե չեմ գտնում, ուշը մանը կա հոգնեցի քնեց է, էլի ուշ է իրանը, ասի բարի գտնում, հիմա գտել եմ, պահած է այդ հաղորդումը, հոգնեցի քնեցի, գիշեր երազումը Ստեփան եկա, լուրջը գալ, Ստեփան եկա վերազումը, ասում արեմ մասին հաղորդումի ա, ձը բրզում ա, ասում է իմ մասին մի խոսը, բան հաղորդումը, բան բան չեն խոսացել, գիտես ինչ են ինչ բան Քնում եմ, զարդում եմ, քնում եմ, էլի այլազում գալի, տեսեք, մի քանի անգամ տեսա, ասում եմ, ես ներկո ներկո կապնվեց Բեկտաշյանն, ասի, Սամվել ջան, ուրեմն թաղողումը չեն դնում, էլ միշտ, որովհետև Ստեփանը չի ուզում, այդ թաղողումը դնեն։ Հա, Այդպես բան։ Դա շատ ազդել է այդ ասեցի Հովանեսի միջազգային տաքսին որեդի։ Այդ հաղորդումները որ կորել է, չէ՞։ Այդ որ գտել են, ինքն է ցույց ա տվել տեղը։ Ամա, մամա ջան, լսի։ Բաբու։ Լսի։
Ben yaptım geliyorum. Ne oluyor lan? Amerika'yım bu kaskero vivando. Et man, bu sveta yaslı ve liram vani, vodki interorderin siser beretsin. Andranika. Andranika, apres. Ha, bak Andranik'in gidez ya beretsin et siserre. İşimiz misak, es Andranika. Kayınka, gohça. Çe, çe, delesi ağzı. Çe, mahatsıla. Uremen, yes şem imam, ur Andranika mahatsıla. Uremen, mi or geraz el tes, no? Ha, yes el nori mahatsıla. Geraz ismet, es Andranik'na gali, lirif sitak hakat şorolo. Muru kome çe kartı. Ha, lekelin diyasma Stepan'ın kasız. Kor yez lağem. Bu spasun em miyan. Ama ben zıngna voretim. Eto zangeti Stepan nasi Stepan azeti. En kongir Andranik'e bonca ba inçi ma yez asın. Az çiştas nem ceyaz de sı tağırnak sınzı. Bak Stepan'ın anarmar zgarfi asıgı. Asmet kes kançın em azet. Asıt Stepan'ın ki bare resmen aget asetim. Բանը ու պատկերով է այդ Անդրանիկի մահանալուց մի տարի հետո Ստեփանը մի տարի չկա գերի մահացա դա մշտ է Անդրանիկը շուտ է մահացա չէ շուտ է հա շուտ է մահացա բայց ամեն բան հարցնեմ նա Ռոբերտ Մինտիվանյան կա ուսում է Նյու Յորքից հա մեր պապի է այս խաբար չկա Զինվորական էր չէ կարծում։ Հա, հա, հա։ Որտեղ բանա, որտեղ ինքը գրում էր մեկ-մեկ, բան հիմա ոչ մտնում է, ոչ գրում է, ասես ինքն էլ արդեն։ Ստեփան ջան, պարոն Խաչատրյան, արեստեք, ո՞նց է, դուք ո՞նց եք, չենք տեսել։ Ոչինչ, մենք էլ բոլորիս կարգացվում ենք, էլի, կամաց-կամաց յուրացվում ենք, կենթանի ճանովերը։ Հա, ապրեք, վայելեք, ճիշտ եք անում։ Ստեփան ջան, մեկ քիչքան մեր Ստեփանի ընդհանրապես է վերջի օրին դուք երևի ավելի շատ տեսել եք, թե թեք չեք տեսել։ Տեսել եմ, բայց ինչ ինչի մասն ախոսքը։ Ընդհանրապես ո՞ ինքը սկիզ գործողություն չունել, չէ՞ որ այդ կարտենս բան կատարի։ Ձեր գործողությունը շատ արագ հալվեց, արագ հալվեց էլ։ Ամեն օր շատ արագ հալվեց, հետո հիվանդանում չնա։ Edo dur sıra şey tam boş mağara kaskero ver var pas. Kesel darla gelir tam ağabey. Bak ha, yesin uzmeyi alın. Edo... Stepan Camoz kılı tenz, et kan kar camanakun hınarlı ama artı tenz normal olu. Merkez mi ankamiz edi, et vicakı dinin. Şeye geçirin oğlum, işte taktere de ha, taktere de ayıp ırtı. Çekilesin, edo kina var, evet, evet. Mikosko, beni. Arifadayın bana gayet. Արդղադային բաներ կային, այդ այդ չի, ինքը կետ հանձանձան, հաշտած լար էր, մտես ոչման չուներ, նույնիս միամիս հարաստերանից հանդիպել էին, ոչ մի նշան չուներ էր պես տարձ էին. Ես մի բան ասեմ, ես հետագայում պատահական բան եմ նայել, մեր հաղորդում, որ մենք իրազը տարել ենք ապրիլ ամսին, տեսնք մարտին հոկտեմբերին եւ ես ընդ էի բան տեսա հանգած չէի նկատել որ ինձ ասեց որ իրա մոտ այդ խնդրը շուտ կա վերջում բան արա գիտես ինչ տեսա երբ որ ես խոսում եմ հանգած իրա մոտ հազը բռնվում ռեգուլյար ու ինքը անջատում է էկրանը եւ այդ հազը որը որ ինքը ձենը անջատած է այդ հազը գիտես ինչ մանի մոտ տեսա այդ թոքերի ռակի մոտ շուտվանից այդ հազը լինում է եւ իրա մոտ այդպես շատ ուժի հազը ինք ուղակի մենք չենք իմացել եւ դա ես նկատեցի հետո նայելի մինչեւ էլ չի նկատել շատ սենց էպիզոդ է հետո եթե հիշում եք ապրիլ մայիսից արդեն իրա մոտ տրամադրությունների անկում կա հասկանում ես այսինքն այնպես չէ որ իրա մոտ ինչ-որ բաներ կատարում ուղղակի մենք չենք հասկանում իմանում քիչ է կապնվում այդ ապրիլ ամառը քիչ է կապնվում Et մենք բանը որ պետք է երևա, ո՞նց կարա մարդը մի անգամից տենց։ Դե գիտես ինչ, այնքան ցավ չունի։ Ոքերը ցավ չունի, երբ չունի փոքր։ Ահա, թոքերը ցավ չունի։ Բայց ու չիմանա սա բժիշկները ամեն ինչ հարկանում են։ Հատկապես արտասահմանում։ Այդան կտենց նանում, որ հա գնաս մոդները փոխտաս օրինակ։ Բիզնես է, այո։ Հիմա
Kurban eski. Kamel haskanımda ne? Divanduksan diyorum çen kar. Marmen çenel asum. Asım pe. Asım ne kamban diyorum. Analizi, aydan analizi çi asum bu et martumu içol banek da. Gidesin işte. Hınaravur ya bu lağı gidesin işte. Uğaki men çen ki masada mi? Men çen masada kızmış. Kamet es mi banek da? İş kurban yaptım. Böyle bir mekanı. Bir şey var bu kosak tutun alım ama aslında bu Stefan'ın Vitavoryal'ı nare. Esen apar zıkkın da kimleri artık kadar. İş gerçi yamanabilirim içer çıxı, içer çıxın. Böyle bir mekanı. Yerpek çi çıxarın ki. Yerpek çi çıxarın ki. Մեկ ասեք է բող որնսում է միատ ասեր միատ բարում է երբեք պաստեպես կրմանը երբեք դուք չի է վեր գավա հիմա իմ ամար զարմանի ասին գետե ինք իմ ամար բաղուտ սիսեր դրաց կնինի ասկան մես ինչ եմ ասին դրա համար Mesut, mi sizere bağlı da karşına şey çal sizere. Sizere bağlı da. Yes, listen to me. Hani ya, hen tanes mal sağı ne? Vay be ya. Ne var hani ne mal sağı? Svetlana nasıl? Böyle bir çan kam kosetsi iray mahanan kavaj. Asma bujiş kıta, asma inkar çancatı sıra kamerhan designer. İra o bujiş ki kosak Svetlana lasıla. Ասելա դուք ոչինչ չունեք, դուք վերից հետո ամեն ինչ լավաց, ձեզ դուրս են գրում գնաք տուն։ Դա եղել է Սվետլանայի հետ վերջի զրույցը։ Ուղղակի զրույցը դժվար է։ Այսինքն Ստեփանն ասել են ասի ձեզ, բայց նկատվում է, հասկանում ես ապրիլ ամսից հուշադրություն դարձնում է կարմիրին ապրիլ ամսից մինչև, ասենք հունվար ամսից մինչև հոկտեմբեր ամսին, դա մոտ Fizikական փոփոխություններ կա, մի հարյուր մահ, բաներ կա, օպերանում ավելի շատ, եթե ուշադրություն դարձնես, կտեսնես։ Փոփոխություններ հա, բժշկի հիվանդանոցում ինքը պատնվել է Սվետլանայի հետ, ասում է խոսում էր իր հետ Ստեփանը, ինքը Հնդկաստանում էր այդ ժամանակ։ Ասում է մեկ էլ ներս մտավ բժիշկը, Ստեփանը չանջատեց այնա։ Ասպես լսում է, բժիշկն ասեց, ձեր մոտ ամեն ինչ լավ է, ձեզ պետք է արդեն դուրս կրեն։ Ստեփան ասմանես լավ է խոսում ինձ հետ։ Ասում է սկի հիվանդի տրամադրություն, տտտտկալ, բան չունի։ Ասում է ասեց Ստեփանն էլ ասեց բանը, չէտ հլնա է սրան, իրանք էլ չեն հասկանում, թե ինչ ունեմ ես։ Էդի Ստեփանի վերջի խոսակցումն է ասում, հասկանում ես, բժիշկ տարօրինակ է, ինչի մարդը քաղցկեղով հիվանդը բժիշկ իրան չի ասում, որ դուք Կարո՞ղ չեն ասում ինձ Ամերիկայում որ քաղցկեղ ասում։ Ասում են, բայց բաները երևի ընտանիքը խնդրում է որ չասեն երևի։ Բայց ինչի՞։ Ստեփանը ավելի լավ իմանա ոնց է Ամերիկայում։ Հիմա դա ինչ ոնց է։ Դա քոչու հայկական հիվանդություն։ Ոչ թե այն հիվանդությունը որ կա հիմա հայկական հիվանդություն, ոչ Դա շատ զորական հայկական հիվանդություն է, որ ոչ ոք չի մանա ես ռաքեմ, ոչ ոք չի մանա իմ պատվիճակը, ոչ ոք չի մանա թաքցնում է, ժողովուրդ է մեր, չի սիրում իրա մասին, իրա վատ բանի մասին իմանան, դրանք թաքցնում են, նույնիսկ բախտունները, հիվանդությունները, հասկանում եք ինչպես, եւ դրանք հեդերնին բերում են ամենուրի, Ամերիկա, Ֆրանսիա, որտեղ որ լինեի հայը, Aman aman çimana invaz vicagı. Evet pesman. Vaz Amerikan etmanı çıkar. Amerikan tanı bana asma. Hiçbir ses çat lan asma. Ama rost alız. Kinet maasıla, erkek gınasıla, çiğde süra. Misi tımramıla. E sence yan harfiz asma çat lan. Hima entum var da da. Ku vat vicagı, vaj pekin hedakirçi. Azkan ne gitmez? Duyan şunuz nicavege tınalıyız. Hima etmesiz de sultta. Ռակով հիվանդը չի պետք ասի, որ ես հիվանդ եմ, մղկը կանգ տնենք, հրսենք եմ այլ, Հայաստանում դա ընդունված է,
Ambos bana güvür ağamsı giremeyeceğiz. Kısmen makkadan. İnçin anı boşman çen anı. Ama eskisi ne? Taktın el vuran karşı. Nazver kunem. Çimanan vuran karşı da rakaya yevay mı? Merha eve taktın ben de. Sonra için ayma inç anı. Maske panimo de kayva eve de da. Çerasım. Kam çerasım. Kam gider çerasım. Yine asmar en organizme giden koyar. Kapatetme yerler rapçilin. Yesin. Kandayı. Yes, çok izah ettim, kaset ki. Aa, ne demez, kain tayin olsun kaynağı. Yes, asıl mücahsın bu, aset... Ayo, aset sen sağ. Yes, yes, asıl bu, batki asma. Gota ve versiyanları bana, müthiş bana, mistik ayağı. İnan mod, yef o sırtı ağırtayı paytuma evvel, yef kritikakan vicakov mi, mi etkani tari araç tarelen, mahit hepten belirli. Abi, ağırtan şamanak kanı, aslet kanı, merkam düşmem. Ha, yev batsenen որպեսի բան անեն, ուղղ եթե նա է ավտոյի պայքները, batsenen որպեսի ապերացիան են, եւ բժիշկն է տեսել են որ հոգի վրա քնքին կա, ասում ուղղակի չեն ձերտել, որովհետեւ արդեն կրիտիկական է վիճակը, այդ չեն կարած ձերտան դինեն, պետք է բան անեն, փրկեն, ուղղակի են տալուցան որ այդ քնքինը առաջ է եկել ավելի ուշ էլ երևի, երևի է այդ բանն է, այդ ձերտանը. İşte token araga katarım. Kara mı yer koymuşsun? Ha, saf çünkü token se amina vatan gravod ne? Laf çesiz mi? İşte gidesin işte amina ucuğa, amina kahve bu da bu dera bu bizi kutsuna iskajin niye atarız? Skizbi simptom ne de has kanalı. Şatan kam, yefo bizi skizbi simptomu çıkalım. Brni mi ankamız? Կցումա ուժ բանը կամ բանան այդտեղ է ժամանակին չի ասում ասեն գնում ես բանի մոտ թերապևտի մոտ թերապևտի հիմնական գործը սիմպտոմը բռնեցնելն է բայց թերապևտների մեծ մասը գալիս է քիրուրգիային քիրուրգիան հիանալի է բայց ամբողջ բժշկության ուժեղությունը հենց բանից է գալիս թերապևտից է գալիս որը որ սիմպտոմը բռնեցնում է միանգամից հարկանում ես բայց դա շատ դժվար է ինչ չի գոյ կանկանես այսինքն Եթե գիտես ժամանակին Mniski Spring-ը դու դրա մեջ եթե մտնում ես ամբողջ մարմնի ամեն բջիջ տեսնում ա ոնց կարա չտեսնի դեպի մեծ բանը Դե գիտես իշտե ես անելա ցույց տալ ինչ բջիջ գնում ես անալիզը մի հատ առնում ես տալիս ես քեզ ասում ա դաժը այնպես բաներ ասում ուսքի չգիտես որ դու ունես այտենց անալիզներ կա հատուկ անալիզներ ես չի որ չկա Եթե քեզ բիշկուարտում անալիզի չեմ կարծում ո՞ չեն ինձ։ Երևի է կամ պետք է ժամանակին ինչ որ բանի հարցը էլի այսպես ծոցած։ Ճակատագրի հարցը։